Հազար 1954 հուլիս և օգոստոս ամիսներու ամբողջ դևողությանը ես մնացի Հայաստանում։ Այս օրերուն ինձ հետ Հայաստան էի բերած նաև Սիմայի երկրորդ խումբը, որոնց անդամները իրենց առաքելությունը գծավալեին Շիրակի թեմեններս Հարիջակ գյուղի մեջ։ Երիտասարդներուն հետ մնալով անտերց ամեն օր Երևան գիշնեի այցելելու համար անգողնին կանված Գաղնիին, իմ սիրելի վեհապարին։ Այդ օրերուն ինչքան մտերմիկ հանդիպումներ ունեցա վեհապարին հետ։ Հետզհետե հյուծվող վեհապարը, ով գիտե ինչեր գուզեր բադմել, որոնք իր կյանքի բաժինն էին եղած։ Ինձ համար անբաժանելի և անբացատրելի խորտ մը պիտի մնա, թե ինչպես կզսպեր ան իր մեջ դարաբանած ալիքը, որ գխրովեր իր հոգին ու ողջ էությունը։ Լիովին գսկայի, որ անանգիստ էր, պայցանգի անդին անցնելու համարձակությունը ով գրնար ունենալ։ Վեհապարը իր բադգարանքը չէր գործընծուցած, հաստեցիկ իր ներկայությունը բարդաթրող էր։ Ինձ համար բավական էր, որ երկարորեն իր մոտ նստեի ու զրուցեի վեհապարին հետ։ Ինչ հիշատակներ չէին անցներ այդ օրերուն իմ մտքեն։ Մասնավոր գերբով գիհիշեմ իմ առաջին մտերմիկ հանդիպումը վեհապարի հետ հուլիս 1977-ին։ Ճիշտ է, որ արդեն կրեթե դարի մներ, որ մայրավանքը գտնվեի որպես ուսանող, բայց թե ուսանողի համար հնարավոր չէր այդքան մոտիկ կապ հաստատել ամենայն հայոց վեհապարին հետ։ Իմ վրա խոր դպավորություն թողեց այդ գիշերային հանգամանքը, որ վեհապարը երկար ու մանրամասն լսեց ընտանիքիս մասին։ Վեհապարի հետ ունեցած հուշերեն անմոռանալի պիտի մնան այն բահերը, որոնց ականատես եղա ու ըմբոշխնեցի։ Հատուկ կերպով գիհիշեմ Արամ Խաչատուրյանի վերջին այցելությունները մեկը մայրավանք, ուխտավորը իր ուսերուն շալգած ուլիկ մտրավ վեհապարի ոտկերուն առջև, վեհապարի աջը առավ ու երկուսով ողջակուրվեցան։ Ազգի մեծերուն չերմ սիրով հանդիպումը ազդեցիկ էր ու սարսուր ազդող։ Վեհապարի հետ անթիվ հանդիպումներու շարքին դպավորող պիտի մնա այն օրը, երբ իր հետ միասին հերոստատեսությամբ հետևեցանք Շիրազի հուղարգավորության։ Ես այդ օր միայն հասկացա, որ վեհապարը անսահման սեր ու հարգանք կտա ձեր Շիրազի նկատմամբ։ Հավասիկ այս և նման բազում հիշատակներ գարտնային իմ մեջ յուրաքանչյուր այցի ժամանակ։ Շատ հստակ կհիշեմ և մանավանդ Գաբրիմ այդ հարուստ պահը, երբ օրմը չեմ գիտեր ինչու, հանգարս ներքին ցամ մղեց ինձ մոդենալու վեհապարին, երբ գլուխս անորգուրցքին տնելով ասի, «Վեհապար, օրհնեզիս»։ Իր երկու ցերկերը գլխուս դրավ, աղոթեց վեհապարը, «Բարեր չգային»։